Հարթակ է հրավիրվում Սիմոն Մարտիրոսյանը, Հայաստան! Գալիս է Սիմոնը! Եվ նորից Սիմոն վանկարկումները արդիական են։ Այ հսկաներից մեկը գալիս է։ Հարցս հեքիաթ լինի երեք հսկաները ծանրամարտի Եվրոպայի առաջնությունում։ Երկուարյուր 45 կիլոգրամ է ծանրաձողի քաշը։ Այո։ 10 կիլոգրամանոց կայլ արեց Սիմոն։ Կանգնեց, վերևում Սիմոն։ Հրիր, բարեն ապրեց, Սիմոն Մարտիրոսյան, Ծանրաձողի քաշը 246 կիլոգրամ, մրցահարթակի հրավիրվում Լաշա Տալախաձեն, առաջին մոտեցում։ Չեցրեց, փորձում է ապահովագրել իրեն Տալախաձեն։ Առաջին մոտեցում, վարտակ է դուրս գալիս, հոգուն վարժության ոսկե մեդալակիրը։ Լրություն։ Ծանրաձողն է փնտրում Տալախաձը։ Այո, դա է։ Հինգ վարկյան մնաց։ Հանգնեց և չնկատեց Ծանրաձողը։ 46 կիլոգրամ և հասկանում է Հայաստան 6 կիլոգրամ Սիմոն Մարտիրոսյան դառնում է աշխարհի ներողություն Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր։ Սիմոն Մարտիրոսյանը երրորդ մոտեցմանը չի գա, նա ապահովել է վարժության երկամարտի բրոնզե մեդալը։ Իսկ հիմա արտակ է գալու և փորձել է գերել 250 կիլոգրամանոց ծանրաձողը։ Աշխարհի փող չեմպիոն, աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր, Եվրոպայի փող չեմպիոն, Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր, Վարազդատ Լալայանը։ Ծանրաձողի քաշը 250 կիլոգրամ, Վարազդատ Լալայան։ 250 կիլոգրամ է ծանրաձողի քաշը։ Լրություն։ Հարցրացրեց կդառնա վարժության առաջատար։ Տալախաձեն 260 պատվիրեց երկրորդ մոտեցման համար։ Կանգնեց։ Կանգնեց, շարունակությունը։ Ուհրիր, ոչ, չի ենթարկվեց 250 կիլոգրամանոց։ Ծանրաձողը, անկախ ամեն ինչից, Լալայանը Եվրոպայի փող չեմպիոն է։
Շխարի ամենա ուժեղ մարզիկն էլ պարտվում է։ Բայց Ալայանի համար այսօր այդ օրը չէ։ Այսօր էլ այդ օրը չէ։ Գա Վարազդատ Ալայանը եւ կփորձի երրորդ արծաթն ապահովել։ Սեք Մարտիրոսյանն է Ալայանի կողքին հիմա։ Այո, աշխարհի ամենաուժեղ, լավ, եկեք այսպես, Եվրոպայի ամենաուժեղ երեք ծանրորդն են ձեր էկրաններին, չորրորդը տրիբունայից հետևում է։ Պայքարի ընթացքին խոսքը Գոր Մինասյանի մասին է։ Գալիս է Ալայանը։ Ալայան, Ալայան, կամ Հայաստան, Հայաստան։ Գրություն է խնդրում Վարազդատ Ալայանը։ Սա վերջին մոտեցումն է Վարազդատ Ալայանի։ Գնաց, կանգնեց, իսկ վերևում, և պահի, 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 Վարազդատ Ալայան, Արմենիա, կաշաշում են, Այդ 52 կիլոգրամ բարձրացրեց 3 ոսկիները տանախածային։ Լրություն։ Անգնեց։ Եվ հրեց։ Ինչի մասին է խոսք։ Ամեն դեպքում վրացին շքել է։ Նա դարձում է Եվրոպայի 7-րդ չեմպիոն։ Վրաստան 16, 17, 18, 19, 21, 22 եւ 23։ Այս տարիներին Լաշա Տալախաձեն աշխարհում հավասարը չի ունեցել։